Քո հետ զրուցելու ընդհանրապես չկա։ Դու դրան Իսկ քո հետ։ Իսկ քո հետ, որ հիմա սենց եք անում մեր ժողովուրդը, ինչին արժանի չեմ։ Կոնկրետ սրան տանեք, վախում ես։ Խոսա ինձնից։ Անձամբ ինձնից անենց ես վախում արա, էլ ասելու չի։ Արա, գիշերը դու չես քնելու, կամ քնելու ես, բերդերում ես քնելու, արա։ Լսում ես։ Արան դու ես ավդ։ Ձեռներդ, ձեռներդ, ձեռներդ հլը, ձեռներդ հլը ասում եմ։ Թռի արա, այ թռած։ Արցախցին է թռած, թե դուք, արա։ Եկեք փողոցից դուրս։ Իա, քրֆուր է տալի արա։ Փողոցից դուրս եկեք։ Ես? Վրա դիր, 10 անգամ ավել կքրֆեմ արա։ Սպասում։ Ալյոնան։ Սպաս։ Всё, всё, լա, ինչ բերման եք ուզում, ինչի համար։ Ինչի համար, ինչի համար, ցավը տամ, ինչի համար։ Մենք ասեմ։ Հա, հասկացեք, հետո բերման ենթարկեք։ Արդեն ավտոն կանչում ես, որ բերման ենթարկեք։ Ա, չեմ սպասում, է աղբերս, ցավը տանեմ։ Հիմա նռնեմ սրտիդ, ասա ինչի համար է ասում։ Համար եմ բռնել, որ տենամ ինչ է։ Չէ, դու տանում ես, հետո իմանաս։ Չեմ տանում, հենց այդ։ Всё, ես քեզ հավատում եմ։ Էս տղուն խեք բան անում։ Ասենամ ինչ գործողություն ես արել, որ Բան չեմ արել, ես եմ նկարած ասաղ, ինչ եմ արել։ Էս տղուն ինչ, էս Ամետ, էս տղուն խեք բան անում, ամետ, ես եմ միջադեպ ունեցել։ Այո, այո, Ալեն Սիմոնյանը ինձ փորձել է վիրավորել։ Հարգելի, եկեք։ Հետո տեմ, լավ։ Всё, всё, Ղազարյան ջան։ Всё, всё, Ղազարյան ջան։ Իմ կարգավիճակը ես գիտեմ, պետք չի դուք հասկանաք։ Ստեղ եմ, տղեկ, չեմ գնում։ Համահայկական ճակատ կուսակցության ղեկավարի քիչ առաջ բերման ենթարկեցին։ Ուր տարա, որ բաժին։ Ուզում ենք իմանալ։ Պետական դավաճանները լեզու են թափ տալի արդեն։